Այնքան ա որ ասեն, ժողովրդի լսեցնել տան, ուղեղների վրա աշխատեն, որ տեսեք, մենք ոչ մի ուրեմն կայացած կառույց չունենք, ոչ մի նորմալ բան չունենք, մեր եկեղեցին էլ ա վատը, մեր ժողովուրդն էլ ա վատը, ամեն ինչ վատ ա, միակ մաքուր, անբիծ, անարատ մարդը դա Նիկոլ Փաշինյանն ա եւ իր կողքի մարդիկ են։ Այդ մարդիկ ընտիր, կատարյալ, որևէ մի խնդիր չունեցող, որևէ մի պրոբլեմ չունեցող մարդիկ են։ Եվ միակ փրկությունը այ այս սուրբ մարդկանց իշխանության պահելն է։ Իրանք են, սրբերն իրանք են։ Մնացած բոլորը ազգային բարերար կլինի, որ Կարեն Կարապետյան, Սամվել Կարապետյանին։ Ինչ արեց այս մարդը։ Քրքրքրյանը շատ բան արել երկրի համար։ Տարավ նստեցրեց, այդ իր ասած, այդ որ ասում է, ածի պատվալներում ձեզ կնստեցնեմ։ Տարավ ածի պատվալում նստեցրեց։ Տարավ հրահանգից հետո, տարան նստացրին։ Էս պետը չկատարեց, կհանեմ SMS-ով, էմի պետը կգա կկատարի։ Տենց խի պետ կա, ԱԱՑ-ի կամ ուժայինի պետ կա, որ իմ ասածը չանի, կասի։ Հետո Բագրատ Սրբազանին տերորիստ հանեց, այդ մարդուն տարավ այնտեղ, նաև մեր ընկերներին տարավ, աբսուրդ անհիմն, տնից պոլիփեդ էին գտել, ասում են դա սա կարա, ասում է, բան լինի, Ահաբեկչության գործիք լինի, գործիք, պարոն ահաբեկչության։